Պարոն վարչապետ, Հա ջան։ Թոշակներս քիչ կավելցնես։ Հնարավոր չէ ապրել։ Ինչքան է, ինչքան է։ 46 էր եղել է 56։ 56 անկանխիկ առևտուր անում եք, հայրիկ ջան։ Հա։ Ինչքան եք հետ ստանում։ Հետ մեծ չունեմ։ Ոնց չես կարող։ Ես քարտով չեմ անի։ Բա, չէ, պետք է անեք։ Դու չեմ անի, ես այդպես չեմ ուզել քարտով, չեմ հասկանա։ Հայրիկ ջան, Անգրագետ մարդ եմ, 100 տարեկան։ Հասկանալու բան չկա։ Ամեն ինչ որ որ բան եք առնում, փող տալիս եք, փող տալիս եք, չէ՞։ Նախ փարա կու տա։ Չէ, այդ փարայի տեղը, այդ տան մեջ մեծ ճտ։ Դե լավ ա, մարդ ինձ բան մի սորվեցեն, իսեր ասում։ Մի րոպե, հայրիկ ջան, Ես եղել եմ քուչակ, նոր եղել եմ էսկա։ Ճիշտ է։ Կարամ բան ասեմ։ Ասում եմ 10000 էլ տեղ ավել կստանաս։ Մեր 100 մեր զամբյուղն ինչքան է։ Մեր զամբյուղը Հա, 120, 130 հազար է։ Ընդհանրապես այս մոմենտին։ Էսը ինչքան է։ Հա։ Դու ընդամենը 46-50 հազար մանաթ ինձ Հայրիկ ջան, նվազագույն եթե 10000 ավելցրի, 20000 թանկից է։ Չէ, տենց չի։ Տենց չի, Հայրիկ։ Ինչ Հայրիկ ջան, նախ 10000 պլյուս 10000 ենք ավելացրել։ 10000 ինձ ավել չի եկել, վատել է։ Անկանխիկ պետք է, առևտուր արեք, 10000 հետ կստանաք ավել։ Դու ես ինչ գործում եմ վերասա Հայրիկ ջան, ուզում եք նախ է եղել, նախ։ Դե հա, սաղ կյանքը, բայց կյանքը փոխվում է, չէ՞։ Մենք է կյանքի հետ պետք է փոխվենք։ Ես էլ չեմ կրա փոխվի, արդեն ուշ է, պոեզը գնացել է։ Հələ մի հատ նվազագույն սպառողական զամբյուղը, չէ, նա Թորոսյանն է։ 50000-ից ավել, ինչ կուզես հաշվի։ Չէ, վիճակա, այս ամսվան, հեսա տենանք ամեն ամսից հրապարակում ենք, տենանք վերջին թիվը ինչքան է, վերջին թիվը տենանք ինչքան է։ 10000-ի տեղը մեկ 40000 ավելցները։ Հիմա ինչքան էր ձեր թոշակը։ 56-ը, 56, 60, նվազագույնը իմ վերջին տվյալով 63000 դրամ է։ Անկանխիկ առևտուր որ անեք, նվազագույնից ավել կստանաք։ Մեր զամբյուղից պիտի պակաս չեղնի, ավել պիտի։ Այո, բայց քո կպակաս երկու անգամ։ Անկանխիկ առևտուր էլ արեք, կլինի կգա զամբյուղից ավել։ 10000 դրամ փողը դրած, ասում ենք ձեռդ պարզի վերցրու, ասում ես չեմ։ Չեմ համոզվի ձեր ասածին։ Խի, հայրիկ։ Չեմ, որովհետև անկախիկը ո՞րն է, քարտ չունեմ ես։ Այդ Թոշակ առանց քարտի չեք կարա ստանաք։ Կստանամ։ Քարտով եք ստանում, քարտով չեք ստանում։ Բանկից երթամ, պասպորտս կտամ։ Հայրիկ ջան, քարտով չեք ստանում թոշակը, ոնց կարա տել։ Քանի տարեկան եք։ Քանի տարեկան։ 124 տարեկան չեմ։ Չէ, չեք կլինի։ Քարտով եք ստանում, քարտով էլ առևտուր արեք, կգա ձեր հետ վճարն էլ հետը նվազագույն սպառողական զամբյուղի։ Ես անձամբ որպես թոշակ։ Ինչքան է նվազ։ 61700։ Ահա։ Շատ լավ է, էլի դժգոհ եղեք։ Այ, երբ որ անկանխիկ առևտուր անեք, անկանխիկ առևտուր անեք, 61000 է նվազագույն սպառողական զամբյուղը, կլինի, ու ընդ որում այդ նվազագույն սպառողական զամբյուղի մեջ 6000 դրամը հաշվարկած է առողջապահական ծախսերը։ Ձեր առողջության ապահովագրությունը ունեք, այսինքն ձեր թոշակը իրականում իրական սպառողական զամբյուղից հələ 6000 դրամ էլ ավել է կանգնում։ Ով որ հաշվարկել է, թող գա իմ տունն ապրի անվճար։ Մենակ Քանի հոգով եք ապրում։ Սնունդի փարատը, ես ու պարավս ենք։ Ինքը ինչքան է թոշակ ստանում։ Էլի 33 է, 33։ 33 թոշակ չկա։ 46-ից 46-ից պակաս թոշակ չի կարա ստանալ։ 46-ից պակաս չի։ Հիմա տեսեք, մի րոպե, մի րոպե, մի րոպե, եկեք, եկեք, 46, 46, անկանխիկ առևտուր էլ անի, կստանա 56, պլյուս երկուսից սպառողական զամբյուղը իրար հետ, մինուս 6000 առողջապահականը, երկուսդ էլ ունեք առողջության ապահովագրություն։ Այսինքն ձեր երկուսի թոշակը առողջության բանի նվազագույն սպառողական 61000 դրամ զամբյուղից ավել է մոտավորապես 10000 դրամ։ Չգիտեմ։ Չէ, չէ, պարոն վարչապետ, շատ աղքատ կապրենք։ Եղբայր, շատ մարզը աղքատ կապրի, շատ լավ։ Մանավանդ թոշակ առուները։ Հայրիկ ջան, ձեր ազգանունը ի՞նչ է։ Պետք չէ։ 2018 թվին, այս 2018 թվին նվազագույն թոշակը եղել է 16000 դրամ։ Մենք նվազագույն թոշակը 3 անգամ բարձրացրել ենք։ 8 տարի ես վարչապետ եմ, 7 անգամ մենք թոշակի հարցին անդրադարձել ենք, 7 անգամ։ Ես քիչ, եղբայր ջան, բա 16000 դրամով ընդունել եմ, սարքել եմ 46000 դրամ, պլյուս 10000 դրամ, պլյուս վաղը 3 Դուք որ եկաք վարչապետ, բյուջեն զերո էր։ Բա այդ եմ ասում։ Ես գիտեմ։ Բա գիտեք։ Շատ լավ հետաքրքրվել եմ։ Տեսեք, հիմա նաև դուք Աստված չանի, եթե առողջական խնդիր ունենաք, պետությունը ձեր նվազագույն գնացել եք, գնացել եք, ինչի չեք գնա։ Ինչի։ Վախենամ, վատ երթամ մնամ տանջի տակ։ Դե չի։ Ուրեմն ձեր ու ձեր տիկնոջ նվազագույն թոշակը իրար հետ, նվազագույն սպառողական զամբյուղից էականորեն ավել է։ Հիմա պլյուս մենք ասում ենք, որ քանի որ թանկանալու է, մենք 2028 թվականից կնայենք գնաճը։ Գնաճը ինչքան տոկոսը բարձր կլինի, այդքանով էլի թոշակը առնվազն կավելացնենք։ Հիմա որ ասում եք բյուջեն զրո է, տեսեք 16,000-ից սարքել ենք 46,000 դրամ, հայրիկ ջան։ Սարքել ենք, որովհետև որ դա մեծ ջանք եւ աշխատանք է պահանջում։ Այս անգամ որ ավելցրի, պիտի 20-30 ավելցներ որ Հայրիկ ջան, 10 ավելցրել ենք, 10-ն էլ անկանխիկ առևտրով պիտի հետ ստանա։ 10 ավելցրել ես, 20 թանկացել է։ Դե 20 չի թանկացել, հայրիկ ջան, տեն չի։ 10-ից ավել թանկացել է։ Ի՞նչն է թանկացել։ Մենք հիմա կհաշվարկենք հաջորդ տարվա 2028 թվականի բյուջեի համար կհաշվարկենք ինչքան թանկացել է, այդքան կինդեքսավորենք, ինչքան թանկանա, այդքան կինդեքսավորենք, որ այս գծից ավելի վատ չլինի։ Ներողություն, ով գիտե մեր հացի կիլոգրամ ինչ արժի մեր մոտը, ով գիտե։ Հացը կիլոգրամով չեն վաճառում, հաց կա 150 դրամ է, հաց կա 200 դրամ է, հաց կա 400 դրամ է։ Գրամը Ասու բերանից ելած խոսքով եմ արդեն։ 150 գրամ դրամ կսես, չէ՞։ Փաստը ավտո ունես։ Եկեք, ավտո ունես։ Չէ, չէ։ Եկեք գնանք հələ խանութ, եկեք։ Եկեք գնանք խանութ։ Խանութը հացը 120 դրամ է, 130։ Բայց դա կիլով չեն հացը, հացը կիլոյով չեն ծախում, հացը հատով են ծախում։ Հացը։ Այդ որ թիմն է, այդ են վաղ դեր որ հաց։ Այ մարդ, մեր հացը 120 դրամ է, բայց քաշը 130 գրամ է։ Դրամն ու գրամը։ Դե հիմա հայրիկ ջան, Հայաստանում վերջին անգամ հացը կիլոյով երբ են ծախել։ Սովետի վաղ տեղ են որ դանակով կտրում էին, տենում էին, ասում էր մի կիլո հաց տուր, կտրում էր, պակաս էր ելնում, մի քիչ էլ սենց էր կտրում, դնում էր ավել, հիմա տենց բան չկա։ Ափսոս չէր քանդվավ, քանդողը սատկեր սովետին, ինչի քանդեց։ Շնորհակալ եմ աշխատանքների համար։ Հայրիկ ջան, համեն դեպս արձանք դու ես ասում բյուջեն զրո է եղել, զրո չի եղել, բայց հիմի հա, ըստ էության զրո է եղել, որովհետև 2017-ի համեմատ մենք կրկնակի ավելացրել ենք։ Հիմա դուք ունեք առողջության ապահովագրություն, մի չնայած լավ տեսք ունեք, առողջ եք, մեր մեջ ասած ուրիշ օգնող ունեք, ուրիշ օգնող ունեք, օգնող ունեք, թե դուք թոշակով եք ապրում։ Օգնող չունի, թոշակով չի ապրում, սուտ է։ Ո՞վ է օգնում։ Տղես, աղջիկս, երեխեքս էստեղ չեն, մեկը Մոսկվա է, մեկն է Մինսկ է։ Ընդից մեզի Չէ, ամեն դեպս կա հաշվարկ։ Լավ է, թե Հիմա թոշակով հաց կմուրանք, հաց։ Ասեք, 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 Ինչ եղել։ Ասեք։ Բան ունեք, ասել ես։ Հայրիկ ջան, ամենայն դեպս դա կա հաշվարկ, այդ հաշվարկով է։ Հիմա միջին թոշակը նվազագույն սպառողական զամբյուղից շատ է։ 18 ես վարչապետ եմ դառել, նվազագույն թոշակ եղել է 16, հիմա 46 է, պլյուս անկանխիկի հետ վճարով 10,000-ը, այսինքն 56 է։ Զամբյուղը 90,000-ից պակաս չէ, պարոն վարչապետ։ Դե Հայրիկ ջան, ես չեմ համոզվի։ Թոշակն է 46,000։ Դա հիմա դրա համար կա հաշվարկ, կա բանաձև։ Հաշվարկ բանաձև։ Ես կարամ մեկը կասի 90-ա, մեկը կասի 120-ա, դրա համար պետական ինստիտուտ կա։ Պետական ինստիտուտը ասում է այսքան է, վերջինը 61,000, վերջինը 61,000-ն է։ Մեր թոշակը հիմա ձեր 61,000-ը, 46,000-ը թոշակն է։ Ինչքան է բարձրացել։ Դուք չէիք ասում 56,000 է թոշակը ձեր։ 46 էր, իմ եղել է 56, բայց Դե ասում եմ անկանխիկ առևտուր էլ որ անեք։ 46, Հայրիկ ջան։ մեր ընդամենը 90,000։ Հայրիկ ջան, որ անկանխիկ առևտուր էլ անեք, ձերը կդառնա 66 եւ տիկնոջն էլ կդառնա 56 եւ ասում եմ սպառողական զամբյուղի մեջ 6000 դրամն էլ առողջության ծախսերն են, որ դեղի բանի ծախսերն են։ Այդ ծախսերին էլ հիմա առողջության ապահովագրություն ունեք, ձեզ դուք չեք վճարում էլ դրա համար։ Այսինքն դե ֆակտո ձեր տիկնոջ թոշակն էլ է բարձր անկանխիկ առևտուրը հետը բարձր է նվազագույն սպառողական զամբյուղ։ Բոլորը հեշտ է, ամսը 7-ին երթանք կընտրենք։ Դե այսքանից հետո որ կընտրես, պարտավորություն ես դնում իմ վրա, որ ձեր ասածներ ավելի շատ մտած։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ։ Եղբայր ջան, պետպատվերը, պետպատվեր։ 9 տարեկան է, դե ի վիճակի չի։ Բա ասում եք անապահովության համակարգում կա։ Դե իրան ընտանիք է, էլի, ծայրահեղ Անապահովության համակարգի մեջ կա։ Բա պետպատվերից չի օգտվում անապահովության։ 4-րդ կարգի, պարոն Փաշինյան։ 4-րդ կարգի բալից ավել է։ 28 բալից ավել է ձեր բանը։ Բա Դե 4-րդ կարգի անօթևան ենք էլի մենք։ Դե մի հատ Բալով ինչքան է։ 28 բալից ավել է։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Ձեր աշխատանքների համար։ Ես 10 տարի է Լենինգրադ։